Ներկա իշխանությունները ինձ համար ուղղակի թրքահպատակ իշխանություններ են։ Իրանք կատարում են թուրքի կամքը։ Դրա համար իրանք պետք է հեռանան ուղղակի, չգիտեմ, եթե իրանք շարունակեն ղեկավարել երկիրը, ես չգիտեմ ինչ կկատարվի ուղղակի։ Որովհետև Արցախը հայկական է, հայկական էլ մնալու է։ Արցախը հայկական է, ուղղակի ժողովրդի մի մասը, չգիտեմ, երևի թե պատմություն չգիտի, թե տեղյակ չի, Արցախում որ դարի վանքեր մենք ունենք, Մեսրոպ Մաշտոցը տնջրի տալի տակ նստել է, հայոց լեզվի այբուբենը գրել է, այդ ամեն ինչը արդեն փաստում է մշակույթը, որ Արցախը հայկական է, Ադրբեջանինը չի եղել երբեք ու չի էլ կարա լինի իրանցը։ Իրանք ուղղակի կատարում են թուրքերի կամքը։ Մի խոսքով ես սատարում եմ Ռոբերտ Քոչարյանին ու իմ կարծիքով միայն ինքը կարող է Հայաստանը հանի այս իրավիճակից, որում հիմա գտնվում է ու շատ ծանր վիճակում է։ Աղոթքով պետք է հաղթահարենք այս ամեն ինչը։ Ռոբերտ Քոչարյանի տարիներին ղեկավարման ապրել ենք ամենալավը։ Հայաստանը եղել է ավելի անվտանգ, ավելի մարդիկ ապրել են ավելի բարեկեցիկ ու կարևորը Հայաստանը եղել է ավելի անվտանգ իրա օրոք։ Ինքը ամենալավ լիդերն է ներկա պահին բոլոր լիդերների մեջ ամենալավ ինքն է, որ կարող է Հայաստանը նման ծանր իրավիճակից դուրս բերել Հայաստանը։